Թողարկման հաջորդ տեսանյութը Վանաձորի տարազի մասին է։ Վանաձորյան օրերի նկարահանող խումբն ուսումնասիրել է ավանդական հագուստի առանձնահատկությունները։ Տարազը կենցաղի և մշակույթի ավանդականության բնութագրվող տարրերից է, մարդու ցեղային սեռական պատկանելությունը ցույց տվող հասարակական նշանակությունը բնութագրող խորհրդանիշ։ Ավանդական տարազը կայուն հատկանիշներով արտացոլում է տվյալ ժողովրդի մշակութային ինքնատիպությունն ու ազգային խառնվածքի առանձնահատկությունները։ Այն կազմված է ներքնազգեստից, վերնազգեստից և գլխի հարմարանքներից, ներառում է ինչպես հագուստը, գլխանոցը, այնպես էլ դրանց լրացնող արտուզարդը։ Հայկական տարազի մեջ գերակշռում են 4 տարեթների գույները, արտահայտում են երկրի սևությունը, ջրի սպիտակությունը, օդի կարմիրը և հրոդեղինը։ Ծիրանին խորհրդանշում է խոհեմություն և ողջախոհություն, կարմիրը արիություն և մարտիրոսություն, կապույտը երկնավոր արդարություն, իսկ սպիտակը մաքրություն։ Անդրադառնալով մեր տարածաշրջանի առանձնահատկություններին, պարզեցինք, որ Վանաձորի տարազի մասին շատ քիչ տեղեկություններ կան։ Վանաձորցի տարազագետ Մարտուհի Սարգսյանը, ով մեկ տասնյակից ավել ուսումնասիրում է այդ ոլորտը, իր տիկնիկների հագուստներում վերարտադրում է պահպանված տեղեկությունները։ Յուրաքանչյուր տարազ ստեղծելիս Մարտուհի Սարգսյանը, ինչպես ինքն է ասում, օգտվում է մակրամաքուր աղբյուրներից, երկար ուսումնասիրում է բոլոր տվյալներն ու վերարտադրում ամենաճիշտ պատկերը։ Իմ ուսումնասիրություններից դերևացել է ինչ-ինչ անի, Պատրիկի, Հացունու, այս մեծ մարդկանց, այս պրոֆեսոր մարդկանց, որ գործից ավելի բանիմաց մարդկանց, ես ընդհանրապես վստահում եմ բոլոր աշխատանքները, բայց մի տարազը ստեղծելու համար պիտի ինչքան հնարավոր է, ինչքան նյութեր կարելի, 5-6 աղբյուրից պիտի օգտվեմ, որ ամենամաքուրը, մակրամաքուրը ստանալու համար։ Տիկնիկագործ տարազագետ Մարտուհի Սարգսյանի աշխատանքներում ներառված են Արևմտյան Հայաստանից մինչև Արևելյան Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի ավանդական տարազները։ Տիկնիկները ներկայացված են և բանվորի և մեծահարուստների կերպարներով։ Լավաշը ձեռքին տիկնիկը խորհրդանշում է հայազգի հյուրընկալությունը, մանկաղն ու պահը ձեռքին տղամարդիկ աշխատողն ու արարող ուժն են։ Մեծ ուշադրություն է հատկացված նաև հայ ավանդական ընտանիքի գաղափարին։ Ամուսնացած կանայք չխոսկանեն եղել մեծերի հետ, տան մեծերի հետ, նաև տղամարդկանց հետ անպայման բոլորի բերանները կապված է եղել, նաև սպիտակ շորը։ Խնաբանդը հենց սա է, խնաբանդը կարող է հենց լորվա մեր բարբարի մեջ է, ու նաև կիսաշրջազգեստը միշտ էլ այդպես չի հնչել, համոզված եմ, ես չգիտեմ ուրիշ տեղ ինչպես է հնչել, բայց լորվա մեր սովորությունների մեջ, մեր բառացանկում լեհին է կոչվել, կիսաշրջազգեստը կոչվել է լեհին։ Տարազագետը իր աշխատանքներում ներկայացրել է Վանաձորցի տղամարդու և կնոջ մեկական ավանդական տարազ։ Վանաձորի տարազի նմուշու պատրաստելիս Մարտուհի Սարգսյանը հիմք է ընդունել արդեն ամուսնացած կնոջ կերպարը։ Աշխատանքները Վանաձորի, կոնկրետ Վանաձորի մասին դեռ ավարտված չեն, որովհետև ես դեռ պատրաստ չէի, բայց ունենք աշխատանքներ կնոջ տարազը Վանաձորի և տղամարդու տարազը։ Տղամարդու տարազը շատ նման է այս տարազին, որովհետև հարևան գյուղից է, ուղղակի այստեղ մի քիչ մենակ Չերքեզին է տարբեր, Չերքեզին ավելի կարճ է Վանաձորցու ու ավելի լայն, մի քիչ մորթի ապատ է, գոտին արծաթե գոտի է, գլխանոցը ոսկեդրամներով, կարմիր գլխանոցով, տարբերությունը ուրիշ տարազների հետ, ունակ Թիֆլիսահայը, Գյումրեցին, այլ տարազներ, դուք տեսնում եք, սպիտակ գլխաշորերով են, իսկ Վանաձորցին ունեցել է գունավոր գլխաշոր, այսինքն սպիտակի վրա կարելի էր դա ունենալ։ Տարազագետի հետ զրույցում վերջինս ներկայացրեց, թե ինչպիսի աշխատանք է իրականացնում նա։ Շանյակներով պիտի կարվի անպայման ներշնացվեստը, մի բան էլ ասեմ, ուրեմն բոլորովին էլ տակի կարերը չի երևում, արդեն կարված կարերը չի երևում, բայց պիտի այնքան մաքուր լինի, ոչ մի թել պիտի դուրս չմնա, որ միևնույն է, չի երևալու, բայց չի էլ այդպես չպետք է մնա։ Տիկնիկի վրա ցույց տամ, թե ինչպես է հագցվում, հա։ Հագցնելուց հետո պիտի անպայման այս ծայրերը հավաքվի, այսպես պիտի հավաքվի, կարող ենք այսպես էլ թողնել, չի խանգարում աշխատանքին, նաև պետք է հագցվի գուլպաները, գուլպաները իհարկե էստոտիկների համար գործերը շատ դժվար է ինձ համար, մեծ տիկնիկների համար խամաճիկների հնարավորություն կա, փոքր շուղերով մի կերպ գործվում է, բայց էս տիկնիկների համար ուղղակի բրդյաթելով փաթաթում ենք
մի քանի նախշերով ու տրեխները պիտի անպայման լինի։ Կտորը կանաչ գույնով է, նրա վերնարասկեստը պատրաստված չէ, բայց նաև տակից հարմարեցրել են կարմիր գույները, որ ավելի գեղեցիկ լինի, ավելի մնալու։ Մարտու Սարգսյանը նշեց, որ տիկնիկները եւ տարազները պատրաստելու համար շատ մեծ աշխատանք է տարվում։ Պատրաստելիս իհարկե առաջ են գալիս որոշ խնդիրներ, բայց ամենակարևորը տարազագետի տիկնիկների մշտական հանգրվան գտնելու խնդիրն է։ Վաշե Մատինյան, Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորյան օրերի շաբաթն այսպիսին էր, ձեզ ուզող հարցերի մասին զանգահարեք կամ գրեք մեզ։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, մնացեք խաղաղությամբ։